Եվ այդտեղ իհարկե կարելի էր ավելի ճիշտ ուղություն գտնել գրոհ զարգացնելու հիմա կորցում է Գորգողոսյանը գնդակը շատ պարզ դիրքում Ռակիչն է գնդակով վտանգավոր է կարելի հարվածել այս դիրքից հարվածել տեսեք ինչպեսի գոլի հեղինակ է դառնում Ալեքսանդր Ռակիչը Ես նշեցի, որ այս ֆուտբոլիստ առայժմ չի կատարում Իրան միջական պարտականությունները, հիմնականում աչքի է ընկնում պաշտպանությունում կատարվող գործողություններով եւ տեսեք 85-րդ րոպեին կարելի ասել ոչնչից Գոր Պողոսյանի սխալից հետո տիրեցին գնդակին Արարատի ֆուտբոլիստները, տեսնենք կրտնապատկերը փոխանցում հետևեց Զախիեզեր եւ Ռակիչը տարածությունից նաեւ Սուրան Thank you.
Kokorian. Pasiven, pasiven kisa pashtpannere. Եվ նաև հարցակողները չեն կարողանում տեղաշարժերով իրենք իրենց համար տարածություն ստեղծել, հենց այդ պատճառով էլ երկար խաղարկեց գնդակը, վտանգավոր է Ռակիչ, շխապս է տալիս եւ 2-0 Արարատը խփում է երկրորդ գնդակը, սա արդեն հաղթանակի լուրջ հայտ է, առավել եւս որ առայժմ Գանձասարը չի կարողանում էական սպառնալիք ստեղծել. Եսեք ինչպես են ուրախանում Արարատի ֆուտբոլիստները, նաև երկրպագուներն ինչքան քիչ են, բայց ինչքան ուրախ. 2-0 Արարատը լուրջ հայտ է ներկայացնում հաղթանակ. Տանգավոր է, գրողում է Արարատը, Ռակիչ, ազատվում է հարվածում և գոլ, Ռակիչի դուբլը և Արարատը 3-1 հաշվով է արդեն արջևում, Գելազանց ազատվեց սկողությունից և դիպուկ հարվածով գնդակն ուղարկեց Արսեն Բեգլարյանի պաշտպանած դարպասը, 3-1 Արարատը կրկին ստանում է 2 գոլի առավելություն,